անեծքը, հայհոյանքը քրիստոնյային անհարիր պահվածքի դրսևորում են։ Աստված ասում է, չի կարող նույն աղբյուրից քաղցր եւ դառն ջուր բխել։ Աստված բերանը ստեղծել է, որպեսզի իր ստեղծած արարածը՝ մարդը, օրհներգի Աստծուն եւ բարի ու լավ բաներ խոսի։ Իսկ հայհոյանքը ինքը ապականում է նախ եւ առաջ հայհոյողի բերանը։ Ցավալիորեն նաեւ հայհոյանքը, անեծքը այնպիսի բաներ են, որոնք դուրս են գալիս մարդու սրտից եւ պղծում են անձը։ Երբ որ Հիսուսին մեղադրում են, որ աշակերտները առանց ձեռքերը լվանալու կերակուր են ուտում, ասում է՝ ամեն ինչ, որ բերանն է գնում, բերանից գնում է որովայնը եւ այնտեղից դուրս է գալիս։ Իսկ չար մտքեր, ցանկություններ, հայհոյանք, անեծք, այսպիսի խոսքեր մարդու սրտից է, որ դուրս են գալիս եւ ապականում են նախ եւ առաջ հայհոյողին, ապա նաեւ իր շրջապատը եւ ստեղծում են հայհոյալից միջավայր։